Մոխրոտի երազները հերոստաս սերիալում Էլայի կուրսեցի երկար լեզվանի աղջիկները շարունակում են նրան վարկաբեկել եւ հունից հանել։ Ամեն անգամ փորձելով ապացուցել, որ Էլան վատն է, իսկ իրենք նրանից ինչ-որ բանով ավելի լավն են, ավելի մաքուր են, բարոյական եւ այլն։ Սակայն այս անգամ Էլայի նյարդերը արդեն չեն դիմանում այդ վիրավորանքներին, եւ նա հարցակվում է աղջիկներից մեկի վրա ու գցում նրան գետնին։ Հենց այդ պահին լսարան է մտնում Պալյանը եւ փորձում հանդարտեցնել աղջիկներին։ Սակայն Էլայի կուրսեցիները այնքան սանձարձակ են, որ հիմա էլ հարցակվում են դասախոսի վրա ու նրանից բացատրություն պահանջում, թե ինչ հարաբերությունների մեջ է նա Էլայի հետ եւ ինչու է անընդհատ այդպես ճանասիրաբար պաշտպանում նրան։ Պալյանն էլ հունից դուրս է գալիս, որ իր ուսանողները այսքան անդաստիարակ են ու անտակտ։ Նա գնում է դեկանի մոտ, որպեսզի ամեն բան պատմի ու այնպես անի, որ այդ աղջիկներին կարգի հրավիրեն։ Սակայն ինչպես երևում է, դեկանն էլ է Էլայի դեմ ու պաշտպանում է նրա կուրսեցիներին։ Բացի այդ, նա Պալյանին ասում է, որ եթե նման միջադեպ մեկ անգամ ևս կրկնվի, ապա Էլային դուրս կվռնդեն համալսարանից, իսկ Պալյանին այլևս իրավունք չեն տա պաշտպանել նրան և բարեխոսել նրա համար։ Քիչ անց Պալյանը գալիս է հանրակացարան Էլայի հետ խոսելու տեղի ունեցածի մասին, սակայն ականատես է դառնում, թե ինչ լկտի է իրեն պահում հանրակացարանի տերը Ֆելոն Էլայի նկատմամբ, և հարցակվում է նրա վրա, որպեսզի մի լավ ջարդ տավ։ Այս ամենից հետո էլ Ղևոնդն է գալիս հանրակացարան ու որոշում է հայրություն անել դստերը, և ուրիշ մարդ չի գտնում, որ խնդրի տիրություն անի Էլային, Ֆելոին է ասում, որ աչքը վրան պահի։ Հիմա Ֆելոն էլ ավելի կարիթավորվի ու իրեն ավելորդություններ թույլ կտա, քանի որ Ղևոնդի կողմից լիազորված անձ է, սակայն նրանք դեռ լավ չեն ճանաչում Էլային, չգիտեն, թե ինչերի է նա ընդունակ։ Հետո Պալյանը և Էլան գնում են սրճարան։ Դասախոսը ցանկանում է մտերմանալ իր ուսանողուհու հետ, պաշտոնական շփումից անցնել ոչ պաշտոնականի։ Նա նույնիսկ ասում է, որ համալսարանում ինքը պարոն Պալյան է, իսկ դրա պատերից դուրս պարզապես Ռոբերտ։ Այս ջերմ զրույցի ընթացքում էլ սրճարան են մտնում Վիվիենը ու Էմիլը։ Վիվիենը անակնկալի է գալիս, մի այնպիսի դեմքի արտահայտություն է ընդունում, կարծես թե ինքը սրբերի թագուհին է, Էլան էլ աշխարհի անբարոյականը, և հիմա ինքը պետք է նախատի Էլային սխալ արարքի համար։ Ամենահետաքրքիրն այն է, որ Էլան էլ է խառնվում իրար, կարծես ինչ-որ բանում մեղավոր է, չգիտի ինչպես իրեն պահել։ Իսկ տիկինն առան շոկի է ենթարկվում, երբ Ղևոնդը նրան ասում է, որ հարսը նրան պատմել է ամեն բան։ Ճիշտ է, Ղևոնդի մոտ նառան չի կոտրվում ու ասում է, որ այո, տեսել է ամեն բան։ Սակայն Ղևոնդի հեռանալուց հետո միանգամից զանգում է որդուն և զայրանում, որ հարսը նման բերանբացություն է արել։ Եվ իրոք, փաստորեն ինքս կեսուրին խորուրդ տվեց հանկարծ ոչ ոքի ոչինչ չասել իր տեսածի մասին, ու երկու օր հետո հենց ինքը Ղևոնդին պատմեց ամեն բան։ Սա պարզապես անլուրջ քայլ էր նրա կողմից։ Հարգելի հետևորդներ, արդյոք Էլան համակրում է դասախոս Պալյանին? Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում և չմոռանաք բաժանորդագրվել մեր TV ալիքին։